Ռուսաստանը պատրաստ է խաղաղ ճանապարհով կարգավորել ուկրաինական խնդիրը, հիմնվելով 2024 թվականին ներկայացված սկզբունքների վրա, որոնք կվերացնեն հակամարտության հիմնապատճառները։ Տարեվերջյան ասուլիսին հայտարարել է Ռուսաստանի նախագահը։ Մոսկվան սակայն չի հավատում, որ Կիևը պատրաստ է խաղաղության շուրջ բանակցությունների, ասել է Վլադիմիր Պուտինը։ Դեռ իսկապես չենք տեսնում նման պատրաստակամություն, նրանք այն ժամանակ էլ չէին ցանկանում։ Եվ Ստամբուլի բանակցությունների արդյունքով նախ համաձայնեցին, գրեթե ստորագրեցին, հետո աղբար կղնետեցին բոլոր պայմանավորվածությունները։ Մինչ այդ ԱՄՆ նախագահը անդրադառնալով Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների ներկայացուցիչների շաբաթավերջին Մայամիում նախատեսված հանդիպմանը, ասել էր, որ կողմերը մոտ են ինչ-որ բանի հասնելուն։ Ու մինչ Պուտինը վստահեցնում է, թե Ուկրաինան պատրաստ չէ բանակցությունների, իսկ Թրամփը հայտնում է հնարավոր առաջընթացի մասին, ԵՄ առաջնորդները 3 մոտ 16 ժամ քննարկումից հետո չեն համաձայնել ռուսական սառեցված ակտիվների հաշվին Ուկրաինային վարկ տրամադրելու առաջարկի շուրջ։ Փոխարենը համաձայնել են առաջիկա 2 տարիներին Ուկրաինային 90 միլիարդ եվրոյի անտոկոս վարկ տրամադրել Եվրոպական միության բյուջեից։ Նախաձեռնությանը չեն միացել Հունգարիան, Սլովակիան եւ Չեխիան։ Եվրահանձնաժողովի նախագահը հայտարարել է, որ Եվրոպան ունի մեկ հստակ նպատակ՝ արդար եւ երկարատև խաղաղություն Ուկրաինայի համար։ Ուրսուլա ֆոն դեր Լայենի խոսքով երեկվա հանդիպման նպատակն էր լուծել Ուկրաինայի հրատապ ֆինանսական կարիքների հարցը։ Եվ ես շատ ուրախ եմ ասել, որ մենք դա արեցինք։ Մենք ձեռք ենք բերել համաձայնություն, որ կարող ենք բավարարել Ուկրաինայի ֆինանսավորման կարիքները հաջորդ 2 տարվա համար։ Եվրոպական խորհրդի նախագահն ասել է, որ Ուկրաինան այս վարկը կմարի միայն այն ժամանակ, երբ Ռուսաստանից փոխհատուցում ստանա հասցված վնասի դիմաց։ Նաև ԵՄ-ն պահպանում է վարկը մարելու նպատակով ռուսական սառեցված ակտիվներն օգտագործելու իրավունքը, ասել է Անտոնիո Կոշտան, հավելելով, որ նաև համաձայնել են երկարաձգել Ռուսաստանի դեմ պատժամիջոցները։ Մեր նպատակը պատերազմը երկարաձգելը չէ, իրականում այսօրվա որոշումները կարևոր ներդրում են Ուկրաինայում արդար եւ տևական խաղաղության հասնելու գործում, քանզի Ռուսաստանին բանակցությունների սեղանի շուրջ բերելու միակ ուղին Ուկրաինային ուժեղացնելն է։ ԵՄ-ն այս որոշմամբ ապացուցեց, որ հասկանում է աշխարհաքաղաքական մարտահրավերները, որոնց բախվում է այսօր, հայտարարել է Գերմանիայի կանցլերը։ Ֆրիդրիխ Մերցի խոսքով կա համաձայնություն, որ եթե մինչև վարկի մարումը Ռուսաստանը որևէ փոխհատուցում չվճարի Ուկրաինային, ապա ԵՄ-ն ռուսական ակտիվները կօգտագործի այդ նպատակով։ Սակայն առավելությունն այն է, որ մենք այժմ կարող ենք օգտվել եվրոպական փորձված եւ ստուգված գործիքներից եւ Ուկրաինային տրամադրել անհրաժեշտ օգնությունը առանց որևէ հետաձգման։ Միևնույն ժամանակ պարզ է, որ Ռուսաստանը առայժմ հետ չի ստանա իր սառեցված ակտիվները։ Ռուսական 210 միլիարդ եվրոյի սառեցված ակտիվներից 185 միլիարդը պահվում է Բելգիայում, որը դեմ էր դրանց հաշվին Ուկրաինային վարկ տրամադրելուն, չցանկանալով միայնակ ստանձնել իրավական եւ ֆինանսական ռիսկերը։ Բելգիայի վարչապետ Վարդե Վևերն ասել է, որ այս որոշմամբ Եվրոպան պաշտպանեց իր տնտեսական եւ ֆինանսական հեղինակությունը եւ ապացուցեց, որ միասնական է։ Մենք խուսափեցինք քաոսից, խուսափեցինք պառակտումից, Եվրոպան մնում է միասնական եւ այսօր միասնությունը նշանակում է, որ Եվրոպան շարունակում է կարևոր դեր խաղալ աշխարհաքաղաքական սեղանի շուրջ։ Հունգարիայի վարչապետը, որը չի միացել նախաձեռնությանը, ասել է, թե սա չափազանց վատ որոշում է, որը Եվրոպային էլ ավելի է մոտեցնում պատերազմին։ Վիկտոր Օրբանը նաև թերահավատ է, որ Ուկրաինան երբևէ կվերադարձնի վարկը։ Տպավորություն է, թե վարկ է, բայց ուկրաինացիները իհարկե երբեք չեն կարողանա այն վերադարձնել, այնպես որ դա ըստ էության կորած գումար է։ Եվ դրա պատասխանատվությունը եւ ֆինանսական հետևանքները կկրեն նրանք, ովքեր կանգնած են այդ վարկի հետևում։ Ուկրաինայի նախագահը շնորհակալություն է հայտնել Եվրոպական միությանն, ասելով, որ այդ գումարը զգալի աջակցություն է, որն իսկապես կուժեղացնի երկիրը։